Անկեղծ ասած բեմին մոտենալուց առաջ մտածում էի, որ մանուկին եմ պատասխանում կամ ասելիք ունեմ. Արմատի մանուկին, Հակի, Առաքելության մանուկին, Բարգավաճ Հայաստանի մանուկին, տենց շատ են, հա, բոլորը չթվարկեմ, թե Հանրապետություն և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունների դռների դիմաց, հացի փոխարեն պաշտոնի հերթ կանգնած, քաղաքական մուրացկանի կերպարով մանուկին, որ մեկին պասեմ, ասելիքս չգիտեմ, ինչևէ, և այս բոլոր մանուկներին, բոլորից յուրաքանչյուրիդ ասում եմ, Մայր Հայաստանի թամադային, ուզում եմ զուտ հիշեցնել, որ Հանրապետություն կուսակցությունը, կուսակցության քաղաքական ուղին ավելի երկար է, քան ձեր թիմի քաղաքական հայրերի բոլորի կենսագրությունը միասին վերցրած։ Այս ամբյոնը թուլության ու անկարողության արդյունքներով ողողելու փոխարեն, համարձակություն ունեցեք կանգնել ՀՀ քաղաքացու դիմաց և պատասխան տալ, ինչու էր ձեր քաղաքական թիմը Հայաստանի Հանրապետության հրապարակում փորձում վիժեցնել Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինչու էին ձեր քաղաքական հայրերը ռուսական ռուբլիով սնվող ու ինքնաթագադրումով զբաղվող հյուսիսային զետ արբանյակներ որպես խաղում, ինչու էին ձեր տերերը սեփական ժողովրդից նեղացած այս ապիժնիկ վիճակում ռուսական հեռուստաալիքներում Հայաստանի Հանրապետության անկախությունը վաճառում։ Որովհետև որ տերերը թույլ էին տվել։ Կոյուղաջրերի թագուհի, դուք հետո կխոսեք, հորդորում եմ տղամարդկություն ունենալ և պատվով կրել Երևանի քաղաքի ավականու մանդատը, ինչպես իհարկե… Միատ բոլոր միկրոֆոնները անջատեք, ժողովուրդ, միատ բոլոր միկրոֆոնները անջատեք, միատ լայվը անջատեք, պանխաչատրան, միատ լայվը անջատեք, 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 միատ լայ